Կարդում եմ Ադամ Ադամյանի «Մեծ մայրիմ հրաշք» բանաստեղծությունը։ Իմ ամբողջ կյանքում քեզ տատ եմ ասել, ու առանց ջանի հետդ չեմ խոսել, և հիմա է, որ շատ եմ զղջացել, թե ինչու ես քեզ մեծ մայր չեմ ասել։ Իրոք, մեծ մայր ես եղել իմ կյանքում, անչափ նվիրված ու սիրով լեցուն, հոգատար էիր դու մորս նման, գուրգուրում էիր, սիրում անսահման, հիշում եմ, տատ իմ, երբ ես ստիպված պիտի լքեի տունը հայրական, մոտեցար հորս, սաստիկ զարմացած, տղա ջան, ասիր, էս ինչ ես անում, հայրական տանից ինչու ես հանում, հայրիկս քեզ հետ բարձր չէր խոսում, քո առաջ միշտ էր գլուխ խոնարհում, ու քո ձեռքերն էր մեղմիկ համբուրում, հայրական տանից նրան չեմ հանում, տուն է ստացել, այնտեղ է գնում, արդարանում էր հայրս քո առաջ քաշեցիր դու մի նոր պահանջ, իսկ մենք զարմացանք բոլորս հանկարծ, չէինք տեսել քեզ այդպես վրդովված, և կատարվեց մի հրաշք իսկական, ասացիր, ես էլ իր հետ կգնամ։ Նրա 4 որդուց հայրս էր միայն, չէր անցնի մտքով երբեք նման բան, որ դու հանուն ինձ իրեն կլքես ու կգաս, որդուս քունը կհսկես, քո մահը այնքան ազդեց ինձ վրա, ու քանի ողջ եմ, ես չեմ մոռանա, դու ննջիր հանգիստ, մեծ մայր սիրասուն, հոգիդ էլ հիմա մեր տունն է հսկում։